Ողջույն սիրելիներս, բարի գալուստ տարևի խոհանոց, այսօր ձեզ եմ ուզում ներկայացնել ամանորյա շքեղ աղցանների 3 բաղադրատոմս, որոնք ստացվում են շատ համեղ, շատ թեթև և զարդարում են մեր տոնական սեղանները։ Դե ինչ, սկսենք պատրաստել միասին, մինչ կբաժանորդագրվեք ալիքին, կսեղմեք զանգակի կոճակը, ես էլ ներկայացնեմ, թե ինչ է հարկավոր մեզ աղցանները պատրաստելու համար։ Առաջին աղցանի համար մեզ հարկավոր է 300 գրամ մարինացված սունկ, 300 գրամ մարինացված եգիպտացորենի հատիկներ, 100 գրամ մանր կտրտած ընկույզ և 1-2 ատամիկ սխտոր։ Հարկավոր է սխտորը ճզմել։ Սխտորը ճզմելուց հետո ավելացնում ենք 3 ճաշիկ թալ մայոնեզ, 3 ճաշիկ թալ թթվասեր, ավելացնում ենք մանր կտրտած կանաչին և համեմում ենք աղով և սև պղպեղով։ Մեր աղցանը արդեն պատրաստ է, այս ամենը լավ կխառնենք և կլցնենք մատուցվող ափսեն։ Սնկի սիրահարների համար սա լավագույն աղցանն է, բարի ախորժակ պատրաստեք և վայելեք։ Մինչ կհավանեք տեսանյութը, ներկայացնեմ, թե ինչ է հարկավոր երկրորդ աղցանը պատրաստելու համար։ Երկրորդ աղցանը դա լոբով աղցանն է, որը ևս շատ համեղ է ստացվում և շատ գեղեցիկ, ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է հավի կրծքամիս 300 գրամ, այն հարկավոր է մանր կտորների բաժանել, կտրատել և լցնել աղցանամանի մեջ։ Ավելացնում ենք 1-2 ատամիկ սխտոր, սխտորը ճզմելուց հետո ավելացնում ենք նաև ընկույզ, մեզ հարկավոր է 3 ճաշիկ թալ մանրացրած ընկույզ, կարող եք մանրացնել թե դանակով, թե գրտնակի օգնությամբ։ Ասեմ, որ ես աղցաններին շատ եմ օգտագործում ընկույզ, նաև ամենակարևոր բաղադրիչը դա կարմիր լոբին է, որը հարկավոր է մեզ 300 գրամ։ Ավելացնում ենք նաև մանր կտրտած կանաչի, սամիթը և համեմում ենք աղով և սև պղպեղով։ Համեմելուց հետո ավելացնում ենք նաև 200 գրամ մայոնեզ և թթվասեր, միասին, երկուսը միասին խառնած։ Աղցանը խառնում ենք և ահա վերջ, մեր համեղ աղցանը արդեն պատրաստ է, այն ստացվում է շատ արագ և միևնույն ժամանակ շատ համեղ, լցնում ենք մատուցվող ամանը և մատուցում ենք, բարի ախորժակ, ահա և երկրորդ համեղությունը։ Ձևավորում ենք սամիթի ճյուղերով և նռան հատիկներով, ձևավորեք ինչպես նախընտրում եք։ Մինչ մեկնաբանությունների բաժնում կգրեք, հավանեցիք այս աղցանը թե ոչ, ներկայացնեմ, թե ինչ է հարկավոր մեզ երրորդ աղցանի համար։ Երրորդ աղցանը ամենատոնականն է և ամենահամեղը։ Երրորդ աղցանի համար մեզ հարկավոր է 400 գրամ հավի կրծքամիս։ Կրծքամիսը նախորոք արդեն խաշել եմ, հարկավոր է մանր կտրատել։ Այս աղցանը կոչվում է շերտավոր աղցան։ Համապատասխանամանի մեջ դնում ենք բաժակ կամ ձևաման և կողքերով պետք է լցնենք մթերքները։ Գեղեցիկ շերտերով պետք է հավաքենք։ Առաջին շերտի համար մեզ հարկավոր է հավի կրծքամիս։ Կրծքամիսը լցնելուց հետո հարկավոր է ձևավորել և համեմել, համեմում ենք աղով և սև պղպեղով և իհարկե մայոնեզ, դա կատարում ենք բոլոր շերտերից հետո, ամեն շերտից հետո հարկավոր է համեմել, քանի որ բոլոր շերտերից հետո ենք լցնելու աղի և սև պղպեղը, հարկավոր է մի փոքր քիչ լցնել։ Երկրորդ շերտի համար մեզ հարկավոր է 3 հատ կիսախաշած կարտոֆիլ։ Քերիչով անցկացնում ենք և ավելացնում ենք։ Այս աղցանը իմ ընտանիքի անդամների ամենասիրելին է և միշտ զարդարում է մեր տոնական սեղանը, այնպես որ դուք էլ հետևեք իմ օրինակին և պատրաստեք։ Համեմում ենք,
Եվ քերիչով անցկացնում ենք 3 հատ կիսախաշված գազարը։ Երորդ չերթը կձևավորենք գազարով։ Գազարը լցնելուց հետո պարտադիր համեմում ենք։ Մեզ հարկավոր է 3 հատ խաշած ձու։ Ձուն քերիչով անցկացնում ենք և ավելացնում ենք։ Ավելացնելուց հետո կրկին կհամեմենք։ Ասեմ, որ մայոնեզի հետ ես նաև ավելացրել եմ թթվասեր, երկուսը միասին են։ Համեմում ենք և ավելացնում ենք մանրացրած ընկույզը։ Մեզ հարկավոր է 150 գրամ ընկույզ։ Կարող եք լցնել բոլոր շերտերին քիչ-քիչ։ Կարող եք եւ նաև ավելացնել 1 կամ 2 շերտի։ Մեզ հարկավոր է 1 գլուխ սող, այն կիսալուսնակաձև կտրատում ենք և քիչ բուսայուղով տապակում ենք։ Մեզ հարկավոր չէ շատ բուսայուղ, քանի որ ավելորդ բուսայուղը մեզ հարկավոր չէ։ Ոսկեգույն լինելուց հետո ավելացնում ենք աղցանին։ Եթե չեք սիրում սող, կարող եք ընդհանրապես չավելացնել։ Ամուսնուս կարծիքով սողը ավելորդ է։ Ավելացնում ենք նաև 1 կամ 2 գլուխ բազուկ։ Եթե բազուկը մեծ է, 1 հատը բավական է, եթե միջին չափի, 2 բազուկը բավական է։ Բազուկը լցնելուց հետո համեմում ենք և ավելացնում ենք կրկին մանր կտրատած ընկույզը։ Ավելացնում ենք նաև մայոնեզը և բերում ենք վերջնական տեսքի։ Վերջնական տեսքի բերելուց հետո ձևավորում ենք նռան հատիկներով։ Մեզ այս աղցանի համար հարկավոր եղավ 2-ից 3 նոր։ Ահա եւ մեր շքեղ աղցանը արդեն պատրաստ է։ Հուսով եմ դուք նույնպես կպատրաստեք եւ կզարդարեք ձեր տոնական սեղանները։ Այս 3 աղցանն էլ ստացվում են շատ համեղ եւ շատ գեղեցիկ։ Այնպես որ, եթե հավանեցիք տեսանյութը, չմոռանաք կիսվել ձեր ընկերների հետ։ Մաղթում եմ բոլորիդ ուրախ տոներ։ Այսօր էլ այսքանը, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։